Հանդիպում գեղեցիկի հետ Հայաստանի ազգային պատկերասրահ Հայաստանի ազգային պատկերասրահը հիմնադրվել է 1921 թվականին Հավաքածուի ֆոնդերում ներկայումս պահպանվում են շուրջ 25,000 կտավներ ներկայացնելով հիմնականում հայկական և եվրոպական գեղանկարչությունը Հայաստանի ազգային պատկերասրահը ընդհանրացում է կերպարվեստի թանգարանների համաշխարհային ընկերակցությունը։ Դիլիջան և Հրազդան քաղաքներում են գտնվում ազգային պատկերասրահի մասնաճյուղերը։ Պատկերասրահը 1921 թվականին Խորհրդային Հայաստանի կառավարության որոշումով հիմնադրվում է որպես Հայաստանի պետական թանգարանի արվեստի բաժին։ Թանգարանի գեղարվեստական բաժնի կազմավորումը լուրջ բարդությունների հետ էր կապված, քանի որ այդ տարիներին Երևանում չկային ոչ պետական և ոչ էլ մասնավոր հավաքածուներ, որոնք կարող էին դառնալ նրա հիմքը։ Ցուցանմուշների առաջին խումբը կազմեցին հայ նկարիչների մի քանի տասնյակ աշխատանքներ, որ գնվեցին կառավարության կողմից նույն տարի օգոստոսին Երևանում կազմակերպված կերպարվեստի ցուցահանդեսից։ Բաժնի կայացման գործում վճռորոշ էին Հայաստանի մշակույթի տան, նախկին Լազարյան ճեմարան Մոսկվա, հարուստ հավաքածուի փոխանցումը և հայ արվեստագետների նվիրատվությունները վերջինիս։ Արդեն 1925 թվականին արվեստի բաժնի 6 սրահներում ցուցադրված էին հայ, ռուս և եվրոպացի վարպետների 400 ստեղծագործություններ։ 1935 թվականին բավականաչափ ընդլայնված բաժինը դարձավ ինքնուրույն կերպարվեստի թանգարան։ 1947 թվականից այն վերանվանվել է Հայաստանի պետական պատկերասրահ, իսկ 1991 թվականից կրում է Հայաստանի ազգային պատկերասրահ անվանումը։ Պատկերասրահի հավաքածուն, որը ստեղծվել է շատ-շատ մարդկանց ջանքերի, անձնուրաց ծառայության, մեր հայրենակիցների նվիրվածության, օտարազգի բարեկամների ջերմ վերաբերմունքի արդյունքում, ներկայացվում է մշտական ցուցադրության 56 սրահներում, ինչպես նաև ժամանակավոր ցուցահանդեսների տեսքով։ Սիրով նշենք մի շարք հայերի անուններ, ովքեր առանձին աշխատանքներով կամ ամբողջական հավաքածուներով հարստացրել են սրահը. Հակոբ Էքիզլեր, Էքիզլյան, Մոսկվա, Ռուբեն Քաթանյան, Մոսկվա, Վարվարա Քանանյան, Մոսկվա, Գրիգոր Զամբախչյան, Ռումինիա, Վարդան Բարակյան, Ռումինիա, Տիգրան Խանքելեքյան, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Վահան Վահանյան, Թիֆլիս, Հայկ Աղաբեկյան, Ֆրանսիա, Ռաֆայել Խերումյան, Ֆրանսիա, Աբրահամ Ջինջյան, Ֆրանսիա, Աղասի և Ազգանուշ Դարփինյաններ, Ֆրանսիա և շատ ուրիշներ։ Հայաստանի ազգային պատկերասրահի ցուցադրության զգալի մասը ներկայացնում է հայ արվեստը, որն ընդգրկում է հին և միջնադարյան արվեստի ուրարտական որմնանկարների, գառնու տաճարին կից բաղնիքի հատակի խճանկարի և միջնադարյան որմնանկարների ու մանրանկարչության բարձրարվեստ վավերագրական կրկնօրինակներ, 17-19-րդ դարերի եկեղեցական գեղանկարչություն, ձեռագիր մատյանների արծաթե պահպանակ կազմեր, խաչեր և այլն։ Ցուցադրությունը շարունակվում է հայ գեղանկարչության դասական Հովնաթանյան, Այվազովսկի, Բաշինջաղյան, Թերլեմեզյան, Սուրենյանց, Նազարյանց, Մախոխյան և այլն և 20-րդ դարի Սարյան, Յակուլով, Գայֆեչյան, Թաթևոսյան, Կոջոյան, Գյորջյան, Շահին, Զարդարյան, Իսաբեկյան, Խանջյան, Ավետիսյան և այլն մեծանուն վարպետների աշխատանքների ներկայացմամբ։ Հայաստանի ազգային պատկերասրահում նշանակալից է ռուս արվեստի հավաքածուն։ Այստեղ տեղ են գտել 16-17-րդ դարերի սրբապատկերներ և 18-20-րդ դարերի նշանավոր արվեստագետների Ռոկոտով, Արգունով, Շուբին, Ռեպին, Սերով, Գոնչարովա, Մաշկով, Կոնյնկով, Կանդինսկի, Շագալ և այլն աշխատանքներ։ Արդյունք
արտասահմանյան արվեստի սրահներում ցուցադրությունը սկսվում է հին աշխարհի Եգիպտոսի և Հունաստանի մշակույթից։ Այստեղ ներկայացված են 14-ից 20-րդ դարերի իտալական, հոլանդական, ֆլամանդական, ֆրանսիական դպրոցների հայտնի արվեստագետների Գվերչինո, Յան Վան Գոեն, Կլաս, Էթիեն Մորիս Ֆալկոնե, Գրիոս, Ռուսո, Մոնտիչելլի և այլն ստեղծագործություններ։ Արևելքի արվեստը ներկայացված է իրանական, չինական, ճապոնական, դեկորատիվ կիրառական արվեստի բարձրարվեստ նմուշներով, նախշազարդ ճենապակյա և հաղճապակյա սպասք, քարե, ոսկրե, մետաղյա առարկաներ, քանդակազարդ կահույք, հայ նկարիչ Սարգիս Խաչատրյանի կողմից արված հնդկական միջնադարյան որմնանկարների բարձրարժեք պատճեններով և 19-րդ դարի իրանական գեղանկարչական աշխատանքներով։ Հայաստանի ազգային պատկերասրահը իր հավաքածուների առանձին գործերով մասնակցում է միջազգային ցուցահանդեսների, կազմակերպում հայ արվեստի պատկերահանդեսներ աշխարհի տարբեր երկրներում, մեծապես նպաստելով ազգային կերպարվեստի ճանաչմանը, իր դահլիճներում ընդունում է միջազգային ցուցահանդեսներ։ Յուրաքանչյուր տարի այստեղ մեկնարկում է ազգային պատկերասրահ միջազգային երաժշտական փառատոնը։ Պատկերասրահն ակտիվորեն մասնակցում է թանգարանների գիշեր և եվրոպական ժառանգություն ակցիաներին, որոնց շրջանակներում անցկացվող բազմաբովանդակ և նպատակային միջոցառումները պատկերասրահ են բերում հազարավոր այցելուներ։ Պատկերասրահում գործում են գիտական բաժիններ, հաշվառման և պահպանության բաժին, վերականգնման և կոնսերվացման արվեստանոց, ցուցահանդեսային, հրատարակչական, հուշաձեռագրային բաժիններ, գրադարան, կինոդահլիճ, հուշանվերների և գրքերի վաճառասրահ, սրճարան, գործում է նաև պատկերասրահի ինտերնետ կայքը։ Հայաստանի ազգային պատկերասրահը մասնաճյուղեր ունի Երևանում, Կոջոյանի և Սարգսյանի տուն թանգարան, Ջոտտոյի արվեստանոց թանգարան, Էջմիածնում Էջմիածնի պատկերասրահ Աբեղյանի թանգարան, Հրազդանում Հրազդանի պատկերասրահ, Ջերմուկում Ջերմուկի պատկերասրահ, Սիսիանում Սիսիանի պատկերասրահ Զաքար Խաչատրյանի և Արտաշես Հովսեփյանի տուն թանգարան, Ալավերդիում Ալավերդու պատկերասրահ, Եղեգնաձորում Եղեգնաձորի պատկերասրահ, Գավառում ակադեմիկոս Բունյատյանի անվան Գավառի պատկերասրահ, Մարտունիում Մարտունու պատկերասրահ և Ջաջուրում Մինաս Ավետիսյանի թանգարան։ Տարբեր տարիներին պատկերասրահը ղեկավարել են Ռուբեն Դրամբյանը 1925-ից 51 թվականներ, Ռուբեն Պարսամյանը 1952-ից 62 թվականներ, Արմեն Չիլինգարյանը 1962-ից 67 թվականներ, Էդուարդ Իսաբեկյանը 1967-ից 86 թվականներ, Ալեքսանդր Տեր-Գաբրելյանը 1986-ից 90 թվականներ, Շահեն Խաչատրյանը 1991-ից 2002 թվականներ, Փարավոն Միրզոյանը 2002-ից 2015 թվականներ։ Պատկերասրահի հին շենքը ճարտարապետ Բորիս Մեհրաբյան վերանորոգվել է, կառուցվել է նորը 1978 թվականին, ճարտարապետներ Մարկ Գրիգորյան, Էդուարդ Սարապյան, որը բաղկացած է 8 հարկանի հիմնական ցուցադրություններ և 4 հարկանի վարչական շենքերից։ Պատկերասրահում գործում են վերականգնման և պահպանման արվեստանոցը, գրադարանը, հուշաձեռագրային բաժինը։ 2005 թվականից պատկերասրահը կազմակերպում է դասական երաժշտության փառատոներ։ Պատկերասրահն իր հավաքածուի առանձին գործերով մասնակցում է միջազգային ցուցահանդեսների, հայ արվեստի ցուցահանդեսները կազմակերպում տարբեր երկրներում։ Վեմ ռադիոկայանի եթերում բնանկարի հայ վարպետներ հաղորդաշարներ։ Հնչյունային ռեժիսոր Ինես Սարխաչատրյան, տեքստը կազմեց և կարդաց
Սարգիս Նաճարյանը։